Այս էլ չընդունեցելի, բռնեցին արդգորձ նախարարությունը հանեցին, շենքը անտերու դուս սարքեցին, հեշտ։ Շենքը առատա։ Դե դա եմ ասում էլի։ Ես Իսահակյանի գրադարանն էլ ինչ արեցին շենքը, ինչ կան հինք ալի ուսանող ժամանակ ծամունը բերանը։ Այդ անցավ է, չհասցրեցի։ Կարաբաղցի է, Կարաբաղի համանգրով։ Այս շենքն էլ թանգարանի, Երևան քաղաքի։ Ոչ է, դեռախոս ասելի ծլում։ Դեռախոս չինը չի կարող ասում։ Այդ ացավը էլի, որ հեռախոսով համ վարորդները, համ հետեոտները անջատվում են լրիվ։ Ինչ եմ պսում, ուզանգում են են կնա։ Պաստեն Սամսունգի խանութը ստեվ հանել են, ես էլի մացանք, ես ենք հան քաղաք չեմ իչ է, պաստոր են։ Երեք չառաջորը հայտնաբերեցի, որ պապլավոկի աթոռներն են քարի հանել, վիշապաքարը չկա։ Չեմ ասում էլ ծառերը։ Տունը չես աշպես։ Բա որ դեմ։ Տունը չես աշպես։ Չէ, հելնում եմ ենա, ծուխը մուխը տալիսա, վատանում եմ, հետո էլ նստում եմ դեքսամետազոնի վրա։ Բանդի։ Չէ, ինձ արգելված ա, չեմ կարա դնեմ ես տենց բան։ Ագագազակի։ Եթե կարել էր քաղաքում նորմալ թողնել, ես շենքա մեկնա ծառել չկա, էղացն էլ մի քանի հատ կամ տկլորցնում են նենց են հետում։ Ահա որ, ահա բա։ Երևանցի լինելով Երևանում արդեն ապրելս անիմաստ եմ գտնում, գյուղում ավելի երևի մաքուրոտ կա լավա։ Այն օրը ժամը 10-ի կոմերը, ինի 3 կիլոմետրը 3 ժամում ենք գնացել։ Հապա։ Չէ, ես կեզ առակ տանեմ, ձորոն ունեմ տանեմ։ Եքսկուրսիա։ Չորը տուսը կալի։ Այդ եմ ասմ էլ եքսկուրսիա, վատ բան չեմ ասմ։ Պրոսպեկտը դեսոր մնալու են գտե, տնեցքին հաջող պտի անես։ Լավն էր։ Ավեն կասս բանը, տաքսի բավորդը արևանգել է։ Հա, կարևորը թուրքերը չարևանգեն, են շուրնուղցիները ոնց են կատական, մասմա լևի չենք կամ գնանք, կամ գերիք ընգնենք։ Լավ էլի։ Բա որ շուրնուղցին լսի չի նեղանա, ասի բերին նստացնին գլխներիս, տներներս հանին, հլը միատել է տենց չար կատակներ են անում։ Կաղաքի դիմագիցն էլ փոխվել է, հնդիկներից բացի նաև Ռուսաստանցի ռելոկանտներ այսպես կոչված կան։ Չնայած իմաստը չեմ հասկանում իրանց գալու, եթե իրանք իրանց քաղաքականությունից են փախած,
Դրանք հատուկ ուղարկա ծագեցին։ Հա, 100%։ Ամեն ծակ նկարում են, գցում են։ Ես ԿԳԲ-ի աշխատում են դրանք։ Ճիշտ եք ասում։ Ես էլ եմ տենց մտածում։ Մեր ժողովուրդն էլ է շատ օտարամոլ։ Մի հատ ռուսատենում կամ ռուսախոսատեն չոքերներ թուլանում է կամ ուրիշ լեզու խոսացող։ Այն բանի անեկդոտն է, հնդիկմը, հնդիկմը, հնդիկմը։ Տեսար ոչ մատացար։ Հա, բարի ձեզ։ Ոնց է Սերգեյ ջան։ Ես է նայում եմ, ասում ես ինչ հարազատ դեմքա։ Հա, նայում են ծառերը, որ դեն թողե, չեն թողե։ Բակա։ Չէ, վսյոտըքի Երևանում հլը մերկու Երևանց մնացել է, կաղա միչ կիչ ոտներս կաղկծենք էլի մարդենանք։ Ակրեն, ակրեն, գրված է։ Ակրեն, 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 ել մտանք Լեո փողոցը Երևանի տներից, որ հələ թողել են։ Այո, ասեմ, որ իմանաս։ Ես չեմ մենակ դուս եմ իմանաս։ Որ մտեղից եք ծնունդով։ Ծնունդով։ Դե լավ, Երևանում եք ծնվե։ Ես հա, ծնողներս Մուսալերց են, իսկական Մուսալերց։ Ահա, հիմա էլ Մուսալերում եմ։ Հիմա դուք Մուսալերում եք, բա Երևանում որտեղ եք ծնվել։ Մասիվում եմ ծնվել։ Մասիվում եք ծնվել։ Հա, չէ, մերը հին թաղերն ան ավելի Կոմիտասի այգու ներքևի Կաշեգորսների փողոցը գիտեք։ Հին Երևանի ամրոցի տեղն ա։ Հրազդանի կիրճը։ Մեկը ասում է տրամվիկրուկ, ասում եմ չէ, այդքան էլ չէ, երրորդ մաս ասում եմ այդքան էլ չէ, հիմա արդեն դատարան են ընդե դրել, որտեղ առաջ եղել է մի հատ, մենք որ փանոց էինք ասում, դե Մանկատուն, գնմենք այդ երեխեքին, նայում ենք մեկ մեկ, 75, հաստատ, 15 տարեկան եմ, 15. Այո, ես 26. Հա, բացո, որ թիվ եք։ Որ թիվ։ Դե դենց լավ չի երևում, բայց երևի մի 65։ Այո, այո, 65 թիվ։ 69 է, լավ։ 65 թիվ։ Հա։ Հա։ Սխալ ասեցի, շատ էր։ Չէ, մի երկու տարի։ 67։ 63։ 63, հա, հակառակը, լավ, հասկացա։ Հա, դե ի՞նչ ա եղել։ Մուշինով սամամ ռասվեցի սիլ։ Ահա, չել տղեմ ինչ։ Բա դետ եմ ասում են, ինչ աղեմ ես են ա։ Լեո 12, այստեղ նաև օդերևութաբանական կենտրոնն էր ժամանակին, հիմա չի գիտեմ ինչ նա։ Հիմա երևի Սուրյանյանը անթա տարագած լերան վրայա, են տեղից ա ասում, մեկ-մեկ ճիշտ, մեկ-մեկ սխալ։ Ին ոտերը որ քաշվում ա, Սուրենյանը որ դեր։ Պետք է անձրև գա։ Հիմա մտնում ենք Պրոշյան, հա, կամ Պարոնյան, այո։ Էքսկուրսիա ենք անում։ Լավ է, լավ է։ Չէ, լավ է։ Հեսա այս բարեկամներիս եմ ուղարկելու, որ շատ չի եղել շուտվանից։ Մեր դասանից հատուկ ենք մարդիկ են մնացել Երևանում, Հայաստանում, կուրսեցիներից բաբշե, քիչ։ Այսի մենք ասում ենք Շիշ Քեբաբ Սթրիթ։ Որոված փողոց։ Էդ եմ էլ ասում, Շիշ Քեբաբ Սթրիթ։ Բայց հիմա հոտը չի գալի, ոնց որ չկա, հա։ Ինչի՞ չկա, բայց առել են, անել են, խի չկա, գործ չի գնում, չէ՞ թող։ Բայց ինչի՞,
Ահա, ոնց որ հոտ եկավ։ Էստեր հանդիկմա։ Արադե քիշի էլի։ Ինչ բան են, հա, դրե հարկերն են շատացրել։ Թե գործ չկա։ Ինոմատը ստեղերի, ցուսա գետ մեր ռեստորան։ Էդ էլ կա, հա, թելադրանքը։ Էս էլ կոնդի հատվածներից։ Էլի թորնես մի տարիներ։ Շնորհավորում եմ։ Ոբեկ է, գնացնիկ ոբեկ։ Որտեղ։ Ջոյը։ Այդի չգիտեմ որտեղ, բայց ինչ որ անունը։ Ջոյը։ Անունը լորապով է։ Հենց այս ծառերի այդ ած վիճակը քիաչալ բան չի մնաց է։ Պա, Հնդկաստանի դեսպանատունը Լիլիթ ջան։ Իմացանք։ Այս Ջեյի համար նկարենք։ Մի շատ լավ ընկերներ ունենք։ Ամուսինը հնդիկ է։ Որը շատ է խոսում, ես էլ իրանց ասում եմ, որ իրանք ամենալավագույն հա բանն են, միավորումը, որը ոչ միշտ է տենց լինում, իսկ ընդհանրապես, ես էլ դվին հյուրանոցնա, որ դվինի կողքի ապրող տները այդ երաշտությունից սաղվաղ թա բողոքում են։ Չէ, լինում ա մեկ-մեկ։ Պա, այս էլ երևի Նիկոլի գրչակներն են։ Այո, 500 հազարանոց բոմժերը։ Հաստատ նման են հենք։ Հել նայք կճանա չեք։ Նիկոլ։ Են էլ իրա պահողները։ Այս շինությունն էլ են նոր սարքե Հրազդան հյուրանոցի մոտ։ Այստեղ էլ Նաիրի, հա, Նաիրի բժշկական կենտրոնը, Նաիրի կողքը, և գնացինք մեր իմ հարազատ վայրերը, մենք Նաբերիժն էինք ասում, վազում էինք, գալիս էինք, ջուրը լողանում էինք, բայց մեծերը մեր վրա խոսում էին, որովհետև տոկով ձկնորսության այդ դեպքերի ժամանակ մենք մեր դպրոցում 6-րդ դասից մի տղա զոհվեց։ Հենց էլ վախենում էինք։ Ստեղի օբյեկտներն էլ են, չեք չացե։ Ահ, այս փայտի հոտը նենց եմ սիրում, եկավ փայտի հոտը, ստեղ հետնա, ընդհանրապես Հրազդան Սևան Կասկադում, այս տարածքում մի քանի հատ հետ կա, ու մենք որտեղ ապրում ենք, 90-ական թվերին, որ լույս չկար Դավթաշենում, գալիս էի տատիկիս տուն, որովհետև հետքի կողքն էին ապրում, միշտ լույսը եղել ա։ Այս էլ մեր զանգում։ Բայց այս նենց լավ պահա, որ կանաչ նոր սկսում ա։ Են էլ ծկնորսներն էին չէ հասցրեցի նկարեմ հեսա։ Հենա։ Ա, երևի ձուկ կա։ Մոնտե Քրիստո ռեստորանային համալիր եմ։ Տեսնես գալիս են ինձ հետաքրքրում ա։ Հա, պատերազմից հետո էլի կեվ ուրախություն։ Լիքն է նա։ Է, դարձել ենք մի երկիր, մի պետություն, մի քաղաք։ Ես էլ ա, պարվանան։ Են վերևը լավաշ են սարքում, երկ երաշտություն, ստեղ է փակը, ես էլ պարկինգը։ Ո, հառաջ հյուրանոց չունեին։ Նաբերեժնի հոտել սպան։ Չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, բայց նման վայրերը առաջ ասում էինք Բոզանոց։ Հա։ Ասեմ, բան չի փոխվի։ Այ մամա ջան, հանուղ էլ են մարդիկ պաստորեն։
մեկը արյուն է տալի, 10-ն էլ չգիտես, անուղեղ, անուղեղ։ Բայց հետաքրքիր է, կեղտ չկա, ցելաֆոն չկա։ Ահա։ Այս էլ մեր Կիևյան կամուրջը։ Վերսալն է կողքը փաստորեն։ Այս ընդդեմ են, չէ՞ թունավորվե մի անգամ։ Հիշում եմ։ Անել են Տիտանիկը։ Կա, ահա։ Հա։ Մենն էլ Թումոն է Երևանում։ Երևանը էս էլ նոր շենք է, այս շենքը։ Չի սկսած, գիտեք, զարմանք սեկավ։ Այդ ցելոֆոն, մելաֆոն, պլաստիկ, սա հավաքել են։ Բայց ներքևին էին, չա, վ Վերսալը չէ, ինչ են։ Չէ։ Վենեցիա։ Վենեցիանա։ Այս տրուկան չի թողում տեսնել։ Բա, ազատ։ Ատենց բան չկա, ասմ եմ մի ծխեք։ Դե, ով լսեց ինձ։ Այդ որ ալիքն է։ Տենց ա կոչվում։ Պատգամավոր Պողոսը։ Այն որ թռնում է ՀԿ-ից հետո ԿՊՏԿ-ը թռավ։ Բայց գլոբինգը ակին է։ Էս ո՞վ է։ Հա, այդ եմ ասում էլ, այդ առաքյալով է։ Առաքյալ եմ ասում։ Եթե ձեր հայրենիքը 29800 քառակուսի կիլոմետր է, կամ առաքյար, հա մազերը ներկած տղայա։ Ես էլ ա ռուս։ Ասում եմ ռուսեք, ասում ա էթնոսով չգիտեմ, տարբեր, ուդմուրտ եմ, բաթյուբուրյատ եմ, եսի ինչ եմ, ասում ա դուք եք նացիան։ Ահա, հազար է սենց ազատ եկանք, ով էր Հալաբյանը սենց ազատ տեսի, բայց քյաչալ ծառերը վկա, մի հատ նորմալ ծառ չկա, սան խրտծրել են։ Բուժում էլ չեն անցկացնում, հետո ասում են էս թեղիները հիվանդ են, ահա։ Դուք էլ եք հեղափոխության ժամանակ ակտիվ եղել, հլը պատմեք։ Ում հետ։ Ում հետ եք պատերազմում։ 18 թվին նկատի ունեմ։ Ինչ էիք անում։ Զինվորական եք։ Ես գազային ժողովի նախագահ Սիմոնյանը իր երկրի հայտարարություններին Սիմոնյանը Եկա գնդապետ տղա կարող դես։ Հա, ես էլ եմ գնդապետ։ Տենց գեներալ եմ։ Չէ, ինձ հրճակել են։ Այսինքն ի՞նչ ունեք քաղաքական ուղղվածություն։ Ահա, ես հերոյ քաղաքական։ Սրանք սարսրիկ են, սա։ Ճիշտ է։ Ես սա։ Այո, հա։ Մի անասունը, անասունը գլուխն է լեսի, էլի։ Իրար համար սենց պասերով խաղեր են, չէ տալիս։ Ես էլ եմ ասում։ Իրանց ոտը պնդողներն հետ են։ Ինչ ասես արդյոք, ինչ արեցիք դուք ձեր ասածից, որպես ընդմիացում։ Դա դիտում եք, իշխանության մի մասը, ինչ է կարելի։ Դուք ինձ ասեցիք։
Բայց խիղճը վսյոտոկի հանածը լրիվ։ Ինչ է կարող։ Ձեր փոստրացի։ Դուք մենք ինչի չեն կարող, դուք մեզ մեղադրեցիք։ Հիմա ես ձեզ եմ հարցնում։ Լավ, ինչ է լիցը։ Պարոն Սիմոնյանը նաև նշեց, պարոն վարչապետ, պետք է ամեն ինչ անենք, որ սխալները չկրկնենք։ Այո, եկել է մեր սխալները սրբագրելու ժամանակը, նույն սխալը անընդհատ չենք կարող անել առավել ևս, որ այլ ընտրանք ուղղակի չունենք։ Սահմանին գրավությունների մասին ցանկացած հաղորդագրություն անհանգստացնող է, Ազատության հանձնաժողովը հայտարարել է հարաբերական մասի հարցերով եւալին։ Արդեն հետաքրքիր չի ռադիո լուրերը։